Օմեգա 3-ի պակասի դեպքում օրգանիզմում առաջանում են մի շարք խնդիրներ՝ մտքի ծանրություն և վատ կոնցենտրացիա, դժվար ես կենտրոնանում, արագ ես հոգնում մտավոր աշխատանքից, նյարդայնություն, տրամադրության թռիչքներ, չոր մաշկ, մազաթափություն, փայլի կորուստ, խոլեստերինի խանգարում, բորբոքային պրոցեսներ, երկարաժամկետ սրտի խնդիրների ռիսկ, հոդերի ցավ և բորբոքում։ Օմեգա 3-ը հակաբորբոքային է, պակասի դեպքում ցավերը կարող են ուժեղանալ, հոգնածություն և էներգիայի անկում։ Ինչ բարելավում կարող է զգալ, եթե սկսես ընդունել։ Սովորաբար արդյունքը երևում է 2-ից 6 շաբաթում։ Մտքի պարզություն, ավելի լավ ֆոկուս, արագ որոշումներ, հանգիստ նյարդային համակարգ, ավելի քիչ լարվածություն, ավելի լավ տրամադրություն, մաշկի փոփոխություն, ավելի խոնավ, կենդանի տեսք, մազերի ամրացում, քիչ թափում ժամանակի ընթացքում, հոդերի թեթևացում, հատկապես եթե ցավեր ունես, սրտի պաշտպանություն։ Իրական ճշմարտությունն այն է, որ շատերը խմում են օմեգա 3, բայց արդյունք չեն ստանում, որովհետև դոզան շատ փոքր է կամ որակը վատն է։ Իրական արդյունք ստանալու համար գրիր ինձ, կօգնեմ ձեռք բերել փորձված արդյունքով օմեգա։